Ես կարծում եմ սխալված չեմ լինի, ժողովուրդ ջան։ Ուրեմն ժամը 7:20-ը պակաս։ Առաջին անգամ եմ տալու իր անունը, Նիկոլ Փաշինյան։ Մենք ժամ ժամանակ ունենք հրաժարական ներկայացնելու։ Ես պատրաստ եմ այս մեկ ժամվա ընթացքում հանդիպելու և քննարկելու բոլոր պայմանները հեռանալու մասին։ Դուք այլևս Հայաստանի Հանրապետությունում որևէ ձևի իշխանություն չունեք։ Ես ձեր հրաժարականով կվերադարձնեք հայոց երատոնը, որը գողացել եք այս ժողովրդից։ Հայ